Առջևում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են։ Տարածքային հանձնաժողովի անդամներն արդեն ընտրված են ու աշխատանքի մեջ են օգոստոսի 7-ից։ Նրանք 17-ն են։ Տարածքային հանձնաժողովի անդամները 17-ն են ընտրված են օգոստոսի 7-ից աշխատանքի մեջ են։ Իսկ ինչ վերաբերում է տեղամասային հանձնաժողովներին, ուրեմն ես ձեզ ասեմ, որ տեղամասային հանձնաժողովների անդամների ընտրության վերջի օրը 3-ի, այսինքն ամսի 23-ին 8-րդ ամիս ավարտվեց տեղամասային հանձնաժողովների անդամների ընտրությունը։ Անդամները նորից 17-ն են։ Օգոստոսի 25-ից սկսվում են ուսումնական տրեյնինգներ, որի ընթացքում տարածքային հանձնաժողովի 17 անդամների ներկայությունը պարտադիր է։ Ըստ օրենսգրքի առաջին նիստը պետք է տեղի ունենար սեպտեմբերի 2-ին, սակայն ելնելով պանդեմիայի պայմաններից այն կանցկացվի օգոստոսի 25-ից 31-ը ընկած ժամանակահատվածում։ Ես պետք է նշեմ փոփոխությունների մասին, որ սա հետաքրքիր է և մեզ համար, և բոլոր ընտրողների համար։ Նախկինում տեղի են ունենում տեղամասային հանձնաժողովների առաջին նիստը տեղերում, բայց ելնելով կորոնավիրուսի ինֆեկցիոն այս բարձություններից, կենտրոնական ընտրական հանձնաժողովը միջոցներ է ձեռնարկել, որ մեր մոտ պիտի ասեն ուսումնական մարզանքներ։ Այդ ուսումնական մարզանքների գրաֆիկ արդեն պատրաստ է, 25-ից սկսվում է։ Ըստ օրենսգրքի առաջին նիստը պետք է տեղի ունենար սեպտեմբերի 2-ին տեղերում, բայց ելնելով այս ծանրագույն պայմաններից, ուրեմն նախատեսված է ամսի 25-ից մինչև վերջին օրը, ուրեմն մեր մոտ 25-ից մինչև 31-ը օգոստոսի ուսումնական մարզանքներ են տեղի ունենալու, այդ ուսումնական մարզանքների ժամանակ 17 անդամների ներկայությունը պարտադիր է, հենց իրենք այդ ուսումնական մարզանքից հետո գումարում են առաջին նիստը։ Հետո նորություն է նաև, որ եթե առաջ նախագահի տեղակալի և քարտուղարի ընտրությունը ազատ էր, այսինքն ընտրում էին և կուսակցության կողմից, և ասենք տարածքային հանձնաժողովի կողմից նշանակված անդամները, բայց նոր օրենսգրքի համաձայն նախագահ, քարտուղարը և տեղակալը պետք է լինեն տարածքային հանձնաժողովի կողմից նշանակված անձինք, բացառում է կուսակցությունների կողմից։ Սա մեկ։ Բացի դրանից հենց նորություն է կայանում նրանում, որ ուրեմն ուսումնական մարզանքներից առաջ պետք է բոլոր անդամներն ասեն տեստավորում։ Տեստավորումը կատարում է մեր կողմից, անվճար է, նրանք ոչ մի բան չունեն, այսինքն պետք է շուտ գան։ Եթե ժամի 12-ին է սկսվում ուսումնական մարզանքը, մի ժամ գոնե պետք է շուտ գան անդամները, որպեսզի տեստավորում ասեն, նոր ասեն ուսումնական մարզանքի։ Այստեղ նաև նորություն է, որ ձեզ ասեմ, մենք ընդհանրապես ուսումնական մարզանքները անվճար էին, իրենց հաշվից էր, բայց այժմ նախատեսված է նաև ուսումնական մարզանքների ժամանակ վճարումներ, որոնք կստանան իրենց աշխատավարձերի հետ։ Այսպիսի փոփոխություններ են կատարվել այս ընտրական ժամանակահատվածում։ Եթե անցած ընտրությունների ժամանակ նախագահի, քարտուղարի և տեղակալի ընտրությունը ազատ էր, ապա այս անգամ կա փոփոխություն։ Պետք է ընտրվեն տարածքային հանձնաժողովի կողմից, այլ ոչ կուսակցությունների։ Ուսումնական մարզանքներից առաջ պետք է բոլոր անդամներն անցնեն թեստավորում,